Ով Տեր, ականջ դիր իմ խօսքերին, ուշ դարձրու մտորմունքին, աղերսանքիս ձայնը լսիր, ով իմ թագաւոր ու Աստուած, քանի որ ես քեզ աղաչում եմ։ Ով Տեր, առաւօտեան կը լսես իմ ձայնը, առաւօտեան աղօթքս քեզ կ'ուղղեմ ու դէպի վեր կը նայեմ, քանի որ դու անօրէնութիւնից ախորժող Աստուած չես, չարը քեզ մօտ չի բնակուելու, անմիտները քու աչքերի առջեւ չեն մնալու։ Բոլոր անօրէնութիւն գործողներին դու ատում ես, սուտ խօսողներին կործանում ես։ Տէրը զզվում է արիւնահեղ ու նենգ մարդուց, իսկ ես, ես քո առատ ողորմութեամբ քո տունն եմ մտնելու, քո երկիւղով երկրպագելու եմ դէպի քո սրբութեան տաճարը։ Ով Տէր, քո արդարութեամբ ինձ առաջնորդիր, իմ թշնամիների պատճառով քո ճանապարհը հարթիր իմ առջեւ, քանի որ նրանց բերանում ճշմարտութիւն չկայ, նրանց ներսում չարութիւն կայ, նրանց կոկորդը բաց գերեզման է, շողոքորթում են իրենց լեզուով։ Դու կործանիր նրանց, ով Աստուած։ Թող ընկնեն իրենց խորհուրդներով, նրանց բազում օրինազանցութիւնների համար դուրս նետիր նրանց, քանի որ քո դէմ ապստամբեցին։ Բայց բոլոր քեզ յուսացողները թող ուրախանան, յաւիտեան թող ցնծան, քանի որ դու նրանց պաշտպանում ես, եւ քո անունը սիրողները թող քեզնով հրճուեն, քանի որ դու օրհնելու ես արդարին, ով Տէր։ Բարի կամեցողութեամբ նրա չորս կողմը պատելու ես, ինչպէս վահանով։